Իվերցի եմ, կամ ողջում բոլորին, այսօր ուզում խոսեմ կոմենտներից իրեք թեմայի առանձնացրել, շատ են գրում, ինձ սիրուն տեղ է սապվում, ինձ սիրուն տունը, ձեր տունը շատ սիրուն է, նախասեն, որ ես տուն չի ես հեկյատա, երկրորդը չեմ ապվում, այլ վայելում եմ, ու երրորդը իրականում սա մեր տունը չէ, բայց ես տունը մենք շատ սիրում ենք, խնամում ենք, պահում ենք մեր հարազատ տամպես, իսկականից որ հեկյաթա, թե տունը, թե իրատեղը, այդ մեկ, երկրորդը ինչ նախագիծ ենք պատրաստում ես ու Վահանը, շատ բան չենք կարող ասել, բայց վստահ եմ, որ շատ խնդալու բան ստացվելու, ինչ որ բան մի քիչ էլ առաջ գնանք, մի քիչ էլ աշխատենք, նոր բարագծեր կբացեմ, ու երրորդը,